Շնորհակալություն, Մեծարգո նախագահով, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության հարկային օրոզգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագիծը հակիրճ է, տեխնիկական որոշակի կանոնակարգումները իրականացնում, հիմնականում նպատակ ունեն օրոզգրքով կիրառվող հասկացությունները համապատասխանեցնելու սնանկության մասին օրենքով սահմանված կարգավորումների հետ, քանի որ սնանկության մասին օրենքում որոշակի փոփոխություններ եղել են և դրանցից բխում են նաև հարկային օրենսգրքում կատարվող փոփոխությունները և հստակեցնելու հարկային պարտավորությունների դադարեցման հիմքերը։ Մասնավորապես նախատեսվում է, որ եթե հարկային պարտավորությունը գերազանցում է 2 միլիոն դրամը, ինչպես գիտենք 2 միլիոն դրամը դա սնանկության մասին օրենքով սահմանված շեմն է, որով սկսվում են սնանկության վարույթները, ապա հարկային պարտավորությունը կդադարի, եթե սնանկության մասին օրենքով սահմանված կարգով կազմակերպության կամ ԱԶԵ-ի գործունեությունը դատարանի վճռով համարվում է լուծարված, այսինքն ըստ էության սուբյեկտի իրավունակությունը և գործունակությունը օրենքով սահմանված կարգով դատարում է։ Եվ երկրորդ խումբը, եթե պարտավորությունը փոքր կլինի 2 միլիոն դրամից, ապա այն կդադարի, եթե պարտավորության կատարման վերջնաժամկետից կազմակերպության ԱԶԵ-ի դեպքում անցել է 7 տարի, իսկ ֆիզիկական անձանց դեպքում 5 տարի, բնականաբար այս տարիների ընթացքում տեղի են ունենում արդեն պարտավորության վերջնաժամկետից հետո կատարվում են գանձման վարույթներ, արգելադրման վարույթներ, այսինքն պետությունը ուղղակի չի սպասում 7 տարի։ Ընդհանուր այսքանն է նախագծի բովանդակությունը, խնդրում եմ հավանության արժանացնել։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխությունը և լրացումը կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցման ռեժիմով։ Օրինքը ընդհանուր առմամբ տեխնիկական բնույթի փոփոխությունների համախմբությունը, որ պայմանավորված է այլ օրենքների հետ, այսպես կոչված համահունչ լինելու հանգամանքով։ Նախագիծը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, գոչեմանում պատեր պահին կողմ խիվարկել նախագծին։